Երկիրը ռազմաքաղաքական սնանկության հասցրած իշխանությունը գիտեք որ հայտարարել է հունիսին արտահերտ ընտրություններ անցկացնելու մասին։ Սննկացած ընկերություններում իսկ մենք հենց այդպիսի ընկերություն ենք ներկայացնում։ Երկու ապագայի սցենար կա։ Մի սցենարը ընկերության լիկվիդացիան է, որը մեր պարագայում նշանակում է պետականության ոչնչացում։ Երկրորդ սցենարը դա եղած ընկերության վերակազմավորումն է կենսունակ, բիզնեսի համար կենսունակ և շուկա ունեցող պահանջարկի հիման վրա։ Եվ ամենակարևորը այս դրական երկրորդ հնարավոր սցենարի դեպքում և անհրաժեշտ պայմանը հաջողության դա սնանք ընկերության մենեջմենթի, այսինքն ղեկավարության հրաժարականն է։ Իսկ մեր պարագայում այդ արմատական փոփոխությունը ենթադրում է և նորերի և հների ամբողջություն, որովհետև մեր երկիրը սնանկության հասցրել են այս երկուսը։ Տեսեք, երբ մեր բևեռը 40 օրյա պատերազմի ավարտից ի վեր երկրի բոլոր քաղաքական ուժերին առաջարկում է անցումային կառավարության ստեղծում, նա նկատի ունի հենց այդպիսի փոփոխությունը, որի պարագայում է միայն հնարավոր սնանք ընկերությունը անցումային փուլից նորից կայունության ապ դուրս բերել։ Եվ դրա համար ենք ասում, ոչ ներկա, ոչ նախկին, ազգային ապագա։ Սակայն այս բանականության ձայնը ներկա քաղաքական դաշտում առայժմ ձայն բարբարո հանապատի է։ Այժմ ծայրահեղ սրվում է վտանգը, որ այս ընտրությունները մեր ժողովրդին պարտության հասցրած թշնամիները փորձեն օգտագործել որպես առիթ հենց առաջին սցենարը իրականացնելու, այսինքն անկախ պետականության լիկվիդացիան ավարտին հասցնելու համար, սկզբում ցնցումներ ստեղծելով, ապա և ներսից պայթեցնելով ներքաղաքական դաշտը, ինչպես նաև անկախության և երկրի անվտանգության երաշխավոր բանակը։ Այս գոյութենական վտանգին ընդառաջ մենք պետք է գիտակցենք, որ միայն երկրի ինքնիշխանության աղբյուր հանդիսացող ժողովրդի քաղաքական ակտիվությունից է կախված լինելու այս վտանգի քաղաքական չեզոքացումը։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, որքան էլ ծանր լինի պատերազմի հարվածներից հետո վերականգնել հավատը սեփական ուժերի հանդեպ, մենք նորից ու նորից կոչ ենք անում գիտակցել մեզանից ամեն մեկի քաղաքացիական մասնակցության անհրաժեշտությունը։ Ինչպես արդեն լսեցիք, ուրեմն մեր դամքը լսեք դեռ, այսօր շատ խոսվի երևի դրա մասին, Նիկոլի հրաժարականի հաջորդ օրը իսկ մենք պետք է պարտադրենք հենց այս ազգային ժողովին ընտրել ժողովրդի թեկնածուին որպես վարչապետ։ Նորընտիր վարչապետը կկազմի անցումային կառավարությունը, որն էլ կիրականացնի անցումային կայունացնող փուլի ծրագիրը համապատասխան արտահերտ ընտրություններով։ Ներկայումս միջազգային իրավիճակը կտրուկ փոխվում է հոգուտ Հայաստանին և ի վնաս մեր նկատմամբ դավադրություն իրականացրած Պուտին Էրդողան զույգի։ ՎԿ-ն Բայդեն Պուտին բառային փոխհրաձգությունն է և Էրդողանի արձագանքը դրան։ Օբյեկտիվ նախադրյալներ են ստեղծվում այս երկու բռնակալ և խավարամիտ ռեժիմների նկատմամբ կրկնակի զսպման միջազգային քաղաքականության սկսելու համար։ Դա մեր պարագայում նշանակում է նախևառաջ գերիների վերադարձ,
Մինսկի խմբի ձևաչափի շրջանակներում Արցախի կարգավիճակի եւ միջազգային խաղապահների հարցերի քննարկում, Մեղրու Միջանցքի բանակցությունների սառեցում։ Նկատենք ամերիկյան եւ ռուսական մոտեցումների տարբերությունը այս հարցերի նկատմամբ։ Դուք նկատել եք, որ Միացյալ Ազգերի Միացյալ Նահանգների կոնգրեսի կոնգրեսականները արդեն բանաձև են պատրաստել գերիների հետ կապված, եւ նաեւ խոսակցությունը, որը ոչ թե խոսակցությունը, այլ բայրամի կապակցությամբ, պաստորեն այն ուղերձը, որ Միացյալ Նահանգները հղեց Ադրբեջանին հենց մի քանի օր առաջ, դիվանագիտորեն փաթեթված ձևով պահանջում է Արցախի հարցի Մինսկի խմբի Մինսկի ձևաչափում նորից քննարկում, իսկ դա նշանակում է այն հարցերը, որը արդեն ես ասացի։ Եվ դրան հակառակ ինչ ենք լսում մենք ռուսական կողմից, որ ժամանակը չի քննարկել Արցախի կարգավիճակը։ Համեմատենք սա։ Այս պայմաններում մենք չպետք է մեզ պահենք Թումանյանի չարի վերջը հեքիաթի կկուի նման։ Ես սար նիմն է, կացինս բերեմ ծառդ կտրեմ հանգերքով, կկուից հիմա էլ վերջին ձակը Սյունիքն են պահանջում, իսկ մեր քաղաքական հիմար կկու մայրիկները պատրաստ են դայլ հանձնելու աղաղվեսին։ Նախորդ հանրահավաքի ժամանակ մենք ասել էինք, որ Լենին Քեմալ պայմանագրի նկատմամբ վերաբերմունքը լակմուսի թուղթ է լինելու մեր քաղաքական դաշտի միավորների ինքնիշխանության չափի որոշման համար։ Հիմա տեսեք արդյունքը։ Մեր քաղաքական կկու մայրիկները ու հայրիկները, որոնք նստած են իշխանության բոլոր մարմիններում, քար լռություն պահպանեցին։ Հարյուրամյակի տարելիցի առիթով ոչ մի ծպտուն չհնչեցրին ոչ խորհրդանական քաղաքական կուսակցությունները, ոչ 17 պլյուս մինուս կոչվածները, ոչ էլ հանրային հեռուստատեսություն կոչվածը։ Սա ինչ է, եթե ոչ լուստրացիա։ Ավելին, ակադեմիայի շենքում Մարտի 21-ի ռուս-թուրքական եղբայրության եւ բարեկամության պայմանագրի 100-ամյակին նվիրված տկլոր, կներեք, կլոր սեղանի քննարկման ընթացքում Ռուսաստանից ժամանած աղա աղվեսները մեզ համոզում էին, որ այս պայմանագրով մեզ փրկել են Թուրքիայի ճիրաններից, եւ մենք պետք է շնորհակալ լինենք դրա համար։ Կլոր սեղանը, թե իր ձևաչափով, որը վարվեց ռուսերեն լեզվով եւ առանց պետական լեզվի թարգմանության եւ առանց արևմտյան մասնագետների մասնակցության, եւ թե իր բովանդակությամբ ապապետական մտածողության, գավառականության եւ մտավոր խեղճության ցուցադրություն էր։ Հատկանշական է, որ Վիլսոնյան իրավարար վճռին նվիրված ոչ կլոր սեղան կազմակերպեց, ոչ էլ ամերիկյան հյուրեր հրավիրվեցին, թեկուս հեռավար կարգով, կովիդի պատճառով։ Ինչպես Արցախի պատերազմի պարագայում, այնպես էլ շարունակվող գաղափարահոգեբանական պատերազմում մեր արձագանքը բայրակտարների դեմ ռագատկաներով, հայերեն ասած պարսատիկներով կրակելու դասական օրինակ է։ Այն դեպքում, երբ գաղափարական թուրքեցակին ծրան վերգոն, Ձենով Օհանին, այսինքն հանրային հեռուստատեսությանը, արգելել է հայ ժողովուրդ Դավիթին տալ եւ գիտակցաբար թաքցնում է դիմադրության արժանի օրինակները հայ պատմաբան կանայքեին, որոնցից մեկը Գայանե Մախմուրյանը արժանապատիվ հակահարված տվեց, իսկ մեր ժամանակակից պատմադրության ծանր հրետանիներից Հրանուշ Խարազյանին ոչ միայն չէին հրավիրել, այլև հենց հայ պատմաբաններից մեկը ուղղակի դատապարտման կոչ արեց,
քանի որ նա համարձակվել էր արձանագրել ակնհայտ այն փաստը, որ 1921 թվականի Լենին-Քեմալ պայմանագրի կնքումը հայոց մեծ եղեռնի հիմնական փուլերից մեկն էր։ Եվ դա այսօր, երբ Բայդեն-Պուտին փոխհարաբերության ժամանակ Պուտինը մեղադրում է ամերիկյան պետությանը հնդկացիների ցեղասպանության մեջ, մոռանալով, որ վերջինս, այսինքն Պուտինը, կներեք, մոռանալով, որ ԱՄՆ-ն ընդունել է իր մեղքերը եւ ապաշխարել, իսկ ինքը հանդիսանում է, այսինքն Պուտինը հանդիսանում է մի երկրի իրավահաջորդ, որը ոչ միայն հանձակից է շուրջ 200,000 հայերի ցեղասպանությանը, որոնց չծնված ժառանգների թիվը այսօր 1 միլիոնից ավել կլիներ, եւ որոնք ուղղակի Լենին-Քեմալ պայմանավորվածությունների շնորհիվ խորտակվող Թուրքիային փոխանցված ռուսական զենքերով են ոչնչացվել։ Ահա այսպիսի դաշնակից, այսպիսի ազգային ժողով եւ այսպիսի չակերտավոր ընդդիմություն ունենք, սիրելի հայրենակիցներ, որոնք ուզում են Մուկուչյանի նկարչությամբ վեր ընտրվել։ Պատրաստ ենք ժողովուրդ վերադարձնելու մեր իշխանության, ինքնիշխանության գույները սև սպիտակ դառած մեր երագույնին։ Պատրաստ ենք։ Այո։ Ուստի նորից եւ նորից, ոչ ներկա, ոչ նախկին, ազգային, ապագա։ Այո։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային, ապագա։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։